Ես գիտեմ այդ ինչա։ Սիրո անունով ես արդարացնում առածները։ Ոչ նեմ ասելու կարող ես սիրարվել, բայց քո պատմածներում կներես սիրո մասին ոչինչ չլսեցի։ Ախր ինքը ինձ սիրում էր։ Իսկ դու։ Ես էլ։ Միք, դու գայթակղել ես այդ աղջիկը, հետը խաղ ես արել, ժամանակ ես անցկացրելու, թողել ես։ Չէ, Սմբատ, դա չի եղել, իսկ ես իսկականից խաբել եմ աճում։ Ես իրան իսկականից սիրահարվել եմ։ Որ երրորդ անգամ։ 100։ Այդպիսի բան չի լինում։ 100 անգամ չեն սիրում, այդ սեր չի։ Բայց ախր ես ինչ մեղք ունեմ, որ ամեն սիրահարվելուց ինձ թվում է, որ իսկականից սիրահարվել եմ։ Ամեն սիրելուց ինձ թվում է, որ այս մեկը իսկականից սիրում է։ Մեկ էլ չգիտեմ, ինչ որ վզին մեծ խալ կամ ոտի մատերը կամ պահվածքից ինչ որ բան ինձ ներվայնացնում, վերջ միանգամից ես ստափվում եմ։ Բայց ես սկզբից իսկականից իրան սիրահարվել եմ, իսկականից իրան սիրում։